Նոյեմբեր 22 գոհաբանություն, Thanksgiving, գեղեցիկ տոն, տոն, որ բոլորի սրտում կար, նույնիսկ բնությունը Աստծուն շնորհակալություն է հայտնում, ծաղիկները, կենթանիները, բոլորը երկինք են նայում, երբ որ լիանում են, երբ որ ուտում են, երբ որ հագենում են, իրենց ծարավը ջուրը խմում են, դեպի լույսին, դեպի երկինք, դեպի Աստված են ձգվում, կարծես թե ասելու, որ մենք շնորհակալ ենք եւ ամբողջ տիեզերքը փառաբանում է Աստծուն։ Մենք էլ, որպես բանական էակներ, հոգեղեն էակներ, ավելի գիտակցաբար ենք գնահատում եւ փառավորում Տիրոջ անունը։ Աստվածաշունչը լի է գոհաբանելու, շնորհակալություն հայտնելու հրահանգներով, նամակներով, հորդորներով։ Այսօր մի քանի հատի վրայից դարձյալ մենք պիտի անցնենք։ Բացենք 2-րդ Կորինթացիս նամակ, 2-րդ գլուխ եւ 14 համարը միասին ընթերցենք։ 2-րդ Կորինթացիս, 2-րդ գլուխ եւ 14-րդ համար։ Արդ գոհություն Աստծուն, որ Քրիստոս Հիսուսով մեզ միշտ հաղթության է տանում եւ իր գիտությամբ բուրմունքը մեզանով սփռում է ամեն տեղ։ Գոհանանք Աստծուց, որ Քրիստոս Հիսուսով մեզ միշտ ուր է տանում, հաղթության է տանում։ Եվ Քրիստոսի գիտության բուրմունքը, Աստծո գիտությունը նման է ճիշտ հոտի պես, գեղեցիկ անուշահոտության պես, որ տարածվում է, սփռվում է ամեն տեղ։ Երբ որ մենք հաղթական կյանքեր ենք ապրում, եւ այդ հաղթական կյանքը ազդեցություն է թողնում 4 կողմը, մենք գոհանում ենք եւ շնորհակալություն ենք հայտնում Տիրոջից։ Այսօր պիտի սովորենք գոհության ճանապարով հաղթանակի հասնելը։ Կամ կարող ենք ուրիշ ձև ձևակերպել. հաղթանակից առաջ եւ հաղթանակից հետո անպայման ընկերակցում է գոհությունը, գոհունակությունը Աստծուն։ Առաջին Կորինթացիս 15:57-ի մեջ էլ նույնն են կարդում, ասում է, բայց շնորհակալություն Աստծուն, որ մեզ հաղթություն տվեց մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Շնորհակալ ենք, որ Աստված մեզ հաղթություն տվեց մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Մենք սովոր ենք բողոքել գրեթե միշտ, չգոհանալ գրեթե միշտ, չգնահատել մեր ունեցածը ցավոք սրտի, մինչև որ այն կորցնենք։ Այն կորցնելուց հետո կարծես թե արժեքը, իրական արժեքը նոր ենք գիտակցում, բայց մինչ կորցնելը բողոքում ենք, դժգոհում ենք եւ կարծես թե մարդու մեջ այս բողոքելու, տրտընջալու բնույթը մեղքի մտել է ու դուրս չի գալիս։ Մի կույրի ուզեցին գող պահել եւ մի ողջ ոչխար եփեցին, ոչխար շատ էր սիրում, իմացան, եւ բերեցին ու դրեցին իր առջև ոչխարը, ասեցին, այսօր մենք քեզ ուզում ենք պատվենք, կույրը չի տեսնում, բայց քո առջև մի մեծ ոչխար կա, խորոված, քո ուզած ոչխարը կեր, քեֆ արա եւ փառք տուր Աստծուն։ Եվ ասում է, կույրը շոշափեց ամբողջ ոչխարը, տեսավ իրական մեծ ոչխար է, փառք տալու փոխարեն ասեց, եթե կույրին մի ոչխար են տալիս, բա ոչ կույրերին ինչքան է շատ տալիս, հելի չկարողացավ իր սրտից գոհություն բարձրացնել։ Այսօր վերանայենք ու նորից հաշվենք մեր օրտնությունները, հիշենք, ինչպես է նա փրկել մեզ, փոխել մեզ, ազատել չարից, շնորել օրտություններ, նաև նյութական դրամով մեզ օրտնել եւ ապահովել է մեր աղոթքների պատասխանը մինչև այսօր։ Հիշենք, վերհիշենք, չափենք, ձևենք եւ կտեսնենք, որ որքան փառք տալու պատճառներ ունենք։ Առակած 10:7-ն ասում է, օրտություններ կան արթարի գլխին։ Ինչ? Օրտություններ կան արթարի գլխին։ Առակած 10:22-ն ասում է, Տիրոջ օրտնությունն է հարստացնում եւ չարչարվելը մի բան չի ավելացնում նրա վրա։ Այսինքն դու եթե չարչարվես, բայց օրտություն չլինի, չի ավելանա։ Թվացյալ կավելանա, բայց այդպես չի։ Ուրեմն գոհ լինենք։ Ինչ է գոհությունը։ Բարեր են սրանք միայն։ Արտասանություն է, ոտանավորը, ինչ է կարծում։ Տեր Հիսուսը պատմեց
Փարիսեցու եւ Մաքսավորի առակը Փարիսեցին կարծես թե գոհանում էր։ Հիշում եք ինչ էր ասում։ Գոհանում եմ քեզանից, հայր, որ ես ուրիշ մարդկանց նման չեմ։ Բայց այստեղ սիրտ չկա, չէ՞։ Հպարտություն կա միայն։ Գոհությունը մի վիճակ է, որ պետք է երևա մարդու ներսում։ Այն բացահայտում է մեր սրտի դիրքը։ Սրանով է երևում, թե մենք որքան ենք ճանաչում ու վստահում Աստծուն։ Հեշտ չէ գոհանալ Աստծուց, երբ մեր կյանքում անապատ է, բայց գոհությունը օրտնություններ է բերում։ Այն նոր դռներ է բացում անապատից դուրս գալու համար։ Անապատում ես, գոհացիր եւ Աստված քեզ անապատից դուրս կհանի։ Երբ ոչինչ չունես, հիշիր, որ Աստված ունես, եւ ճիշտ պահն է, որ հավատքդ գործի։ Հաճախ հենց դժվարությունն է բացահայտում, թե ինչ կա մեր կյանքում։ Աստված ուզում է, որ մեր գոհությունը սրտից բխի։ Գոհացող սրտից դուրս եկած փառաբանությունը հաճելի է Աստծուն։ Երբեմն կորցնում ենք, երբեմն անապատի մեջ ենք, բայց շարունակում ենք գոհանալ։ Ճիշտ այդ ժամանակ է, որ մեր հավատքը պիտի երևա։ Չունենք, բայց գոհ ենք։ Չունենք, բայց փառաբանում ենք, սա հավատք է, եւ շուտով այդ հավատքը օրտնությունների դուր կբացի։ Կողոսացիս 3-րդ գլխի 15-17 համարների մեջ այսպես է ասում առաքյալը մեզ. Եվ Աստծո խաղաղությունը իշխի ձեր սրտերում, որի մեջ եւ կանչվեցիք մեկ մարմնով ու գոհացող եղեք։ Քրիստոսի խոսքն առատապես բնակվի ձեր մեջ ամեն իմաստությամբ, իրար սովորեցրեք ու խրատեցեք ձեր սրտերում շնորով, օրտնեցեք Տիրոջը սաղմոսներով, օրտնություններով եւ հոգեւոր երգերով, եւ ամենը ինչ էլ որ անեք, խոսքով կամ գործով, ամեն բան Տեր Հիսուսի անունով արեք, նրա միջոցով գոհություն տալով Աստծուն եւ Հորը, եւ մենք գոհացող հավատացյալներ լինենք։ Գոհանալը, սիրելիներ, որոշելու հետ կապ ունի։ Վիճակի հետ շատ կապ չունի։ Որոշում ենք, որ պիտի գոհանանք, փառք պիտի տանք Աստծուն, եւ այդ որոշման վրա ենք կանգնում։ Ճիշտ այդ ժամանակ քամիներ են գալիս, գնում են, փոփոխություններ են լինում, բայց մենք մնում ենք մեր տեղում կանգնած։ Համաձայն եք, թե չէ։ Մեկը իր տրտընջացող ընկերոջը, որ երբեք չէր գոհանում այս կյանքից, միշտ ասում էր, ես բախտ չունեմ, բախտ չունեմ, մեկի մեքենան չի աշխատում, մեկը գալիս կանգնում, ասում է, օգնեմ, ինչ ա եղել, ասում է, բենզին, ասում է, բենզին կա, գազ, կայծ, ասում է, կայծ կա, ասում է, բայց ինչի մեքենա չի աշխատում, ասում է, բենզինը կա, կայծը կա, բախտ չկա, որ բախտ լինի, կաշխատի, օրտնություն չկա, ուրիշ մեկին, մեկը ասում է, որ սիրելի ընկերս, ասում է, գիտեմ նեղության մեջ ես, 10,000 դոլար նվեր ստացա, 5-ը, կեսը ուզում եմ նվիրեմ քեզ, սրտիցս անցավ։ Ընկերն ասում է, բայց մյուս 5-ը ինչ ես անելու։ Չի կարողանում մարդը գոհանա։ Փիլիպեցիս 4:11, սքանչելի դաս Պողոս առաքյալի կյանքից։ Կարիքի մեջ լինելու համար չէ, որ ասում եմ այս բանը, քանի որ ես սովոր եմ գոհ լինել իմ վիճակից։ Որ վիճակից? 12 համարը, գիտեմ զրկանքով ապրել, գիտեմ առատության մեջ ապրել, ամեն ինչում, բոլոր պայմանների տակ, սովորել եմ թե կուշտ լինել և թե քաղցած մնալ, թե առատության մեջ լինել, թե զրկանք կրել, ամեն ինչ կարող եմ նրա շնորհիվ, ով ինձ զորացրեց։ Ամեն վիճակի սովորել եմ, ասում է առաքյալը, սիրելի առաքյալը, Աստծո առաքյալը, բայց ես ամեն վիճակներից անցել եմ և այդ բոլորը ինձ համար ծանոթ են։ Հատեցի ծաղելու բան պատմեմ ձեզ։ Ընկերը ընկերոջ տուն հյուր գնաց, տեսա, որ այդ ընկերը կնոջը, իր կնոջը, մարալս, ջերյանս, կյանքս, մեղրս, սիրտս, հրեշտակս, ինչքան սիրուն խոսքեր կա, ասում է, հետո երբ որ կինը մոտիկ չէր, ասեց, ինչքան գոհ ես քո կնոջից, ասում է, շատ, շատ լավ է, չէ, ասես, գոհ չեմ, ասես, բա որ գոհ չես, այդ ինչ սիրուն բառեր ես ասում։ Ասեց, ես երկու ամիսը անունը մոռացել եմ, ասես, ըտեց, մեջից դուրս եմ գալի, միջև տեստեմ, ի՞նչ ա դառնալու։ Փառք տանք Տիրոջը և իրական սրտից բխող փառք։
Սաղմոս 2-ն տեսեք ինչ է ասում, 119 Սաղմոս 62 համար. Կեզ գիշերին վեր եմ կենում, որ քեզանից գոհանամ, քո արդար իրավունքների համար, ինչ հետաքրքիր է, կեզ գիշերին վեր եմ կենում, մենք մի եղբայր ունենք, կեզ գիշերին վեր էր կենում, հագնում էր շորերը, ոչ թե այդպես, ճիշտ եկեղեցի գնալու պես, աղոտ կերանում, հետո շորերը հագնում, նորից գալիս պարկում էր, ճիշտ այս համարի համապատասխան, կեզ գիշերին քո արդար իրավունքների համար ելնում եմ և փարք ենք տալիս, բայց մենք մի բաժակ ջուր մեր տարանդամների կեզ գիշերին չեք կարատակ, որտև քուն է ինքան քաղցրա, որ շատ դժվար է։ Ուրիշ մի եղբայր էլ ունենք, կնոջը շատ էր գովում, ասում է, կինս այնքան ղոչաղ է, ղոչաղ գիտեք ինչ, աշխատասեր, ասում է, գիշերը գնում եմ բաղնիկ հետ եմ գալի, տեսնում եմ անկողինս հավաքել է, արջուկն էլ դրել է վրեն, ասում է, անկողինս, այ այդքան աշխատասեր է։ Փարք տալու ուրիշ պատճառ, գոհանալու ուրիշ պատճառ, բայց այս պատճառը պիտի անենք, լավ լսեք, Երկրորդ Թեսաղոնիկեցիս 1:3, Երկրորդ Թեսաղոնիկեցիս 1:3, պարտավոր ենք, ինչ ենք, պարտավոր ենք ամեն ժամանակ Աստծուց գոհանալ ձեզ համար, եղբայրներ, ինչպես արժան է, որ ձեր հավատքը խիստ մեծանում է և ձեր ամեն մեկի սերն ավելանում է իրար վրա։ Երբ որ տեսնում ենք մեր եղբոր հավատքը, մեր եղբայրների իրարու նկատմամբ սերը, պարտավոր ենք Աստծուն դրա համար ինչ անել, գոհանալ, շնորհակալություն հայտնել, իրար համար շնորհակալություն հայտնել, այդպես է։ Երբեմն մենք ասում ենք, հա, բայց ամեն մեկի համար ոչ շնորհակալություն հայտնել, մարդ կա, որ կյանքս ուտում է, էդ էլ էդ գործիքն է, էդ էլ տաշող գործիքն է, խարտող գործիքն է, թրաշող գործիքն է, ամեն տեսակի գործ, մեր եղբայրներից մեկն ասում էր, այս գեղեցիկ սեղանը պատրաստելու համար, մինչև որ ներկեն, լաքը քսեն, սիրուն ասեն, դրանց առաջ կտրել են, ռնդել են, պոկել են, այս ձևն են ստացել, հետո սիրուն ներկել են, գեղեցիկ է դարել։ Ուրեմն մենք երբեմն պիտի շնորհակալ լինենք թե մեզ հետ համաձայն եղողների համար, երբեմն էլ մեզ հետ համաձայն չեղողների համար պիտի ասենք, ուրեմն Աստված գիտի ինչ է անում ինձ համար։ Բայց եթե հիվանդենք ինչ անենք, երբ որ տկարենք ոնց զգոհանանք, ինչ եք կարծում։ Երկրորդ Կորինթացի 12-րդ գլխի մեջ առաքյալն ասում է, երբ տկար եմ, այն ժամանակ ինչ զորավոր եմ։ Միտքը հետևյալն է, երբ որ տկարանում եմ, այդ ժամանակ զորանում եմ։ Երբ որ սկսում եմ տկարանալ, տկարությանս մեջ սկսում եմ ավելի Աստծուն վստահել, իմ սեփական ուժերին էլ չեմ վստահ, որտեղ օրեոր տկարանում եմ, և երբ որ Աստծո վրա է իմ վստահությունս, ավելի եմ զորանում, հետաքրքիր է։ Ուրեմն, երբ որ մեզ հետ կատարվում են բաներ, որոնք մեզ նեղություն են տալիս, տկարացնում են, հիվանդացնում են, մենք պիտի իմանանք, որ դրա մեջ էլ Աստծո մատը կա։ Ելից 4-րդ գլխի 10 համարի մեջ Մովսեսն ասեց, ես անվարժ և ծանրախոս եմ, տկար եմ, խոսալու տկար եմ, ուրիշ գործ դուր անեմ, Աստված ասես չէ, գնա խոսա, ախր ես հենց էտ այմ թերությունս, երբ որ տկար ես, երբ որ խոսել չգիտես, այդ ժամանակ Աստված հրաշքներով պիտի հաստատի խոսքդ և Փարավոնի ու Եգիպտոսի աչքի առաջ Աստված պիտի փառավորվի։ Պետրոսը, երբ որ տկար էր, տեսեք ինչ ասես, Ղուկաս 5:5-ի մեջ, երևի 5:5-ի մեջ, ամբողջ գիշեր ոչինչ չբռնեցինք, հենց այդ օրը Հիսուսը պիտի իրեն բռնել տար, այն օրերը, որ շատ բան էին բռնել, հարմար չէին այդ օրերը, այն օրը, երբ որ չբռնեցին, ձախողվեցին, այդ օր ամենահարմար օրն էր, որ Հիսուսն ասեր, ուրկանդ նետիր և շատ որս պիտի տեսնես։ Հովանեսը, երբ որ աքսորված էր, Պատմոս կղզում հայտնություն 1:9-ի մեջ, այդ աքսորի տկարության և ծերության մեջ հայտնության սքանչելի գիրքը գրվեց։ Ուրեմն, երբ որ տկարենք, այն ժամանակ ավելի զորանում ենք։ Տկարությունների համար էլ ինչ անենք, փառք տանք Աստծուն։ Դժվար է, բայց փառք տանք։ Ինչ լինում է մեզ հետ, ասենք, Աստված բարի է, Աստված գիտի, և ես փառք եմ տալիս Աստծուն, որպեսզի Աստված այս վիճակից իմ գոհունակությամբ ինձ հաղթական դուրս հանի։ Մեկն ասել է, որ դու ստեղծված ես կատարյալ արարչի կողմից, շարունակություն կա, բայց նորից պիտի ասեմ, դու ստեղծված ես կատարյալ
արարչի կողմից. Եղիր այնպիսին, ինչպիսին որ կաս, մնացած դերերն արդեն բաժանված են։ Մենք մտածում ենք, որ ես նմանվեմ այսինչին, այսինչի դերը խաղամ, մյուսի նման լինեմ, մյուսի ճանապարով գնամ, ոչ, կատարյալ Աստված քեզ ստեղծել է այնպիսին, ինչպիսին որ կաս, դա լավագույն որոշումն է քեզ համար, փառք տուր եղածդ վիճակի համար եւ ուրիշ դերերի մեջ մի մտիր։ Երբ որ հասնենք երկինք, երբ որ հասնենք երկինք, փառք ենք տալուս, որ մենք ենք երկրի վրա, որ Աստված մեզ համար որոշեց ճիշտ ծննդյան ժամանակ, միջավայր, որտեղից դասեր քաղեցինք, ազգություն, նյութական վիճակներ, ընտանիք, բարեկամներ, եկեղեցի, այս բոլորը կատարյալ Աստված գիտի ինչու է մեզ հետ արել, ամեն ասենք, եւ գոհանանք, որտեղ Սատանան հակառակը պիտի ասի, ինչի համար ես գոհանում, հլը նայի, որտեղ ես, ով ես, ինչ ես, կողքդ նայի, ընտանիքդ նայի, վիճակդ նայի, ինչից գոհանաս, իմ եղած վիճակից պիտի գոհանամ, շատերը պիտի փորձեն խանգարել քեզ, դադարիր սպասել բոլորի հավանությանը, դադարիր սպասել բոլորի հավանությանը, հնարավոր չի, Հիսուսին բոլորը հավանեցին, հարց եմ տալիս ձեզ, Սուրբ առաքյալներին բոլորը հավանեցին, բայց եթե գիտես, որ Աստծո կամքի մեջ ես, եւ Աստծոն հաճելի վիճակի մեջ ես, շարունակիր անել այն, ինչի համար կանչված ես, ոմանք հավանություն կտան, ոմանք էլ ոչ, բայց իրենց գործն է, եթե քո եւ Աստծո միջև ուղիղ ես, եւ արդար վիճակի մեջ ես, քո խիղճը չի հանդիմանում քեզ սխալի համար, եթե հանդիմանում է վարկյան առաջ, ժամ առաջ, պետք է խոստովանես, եթե հանդիմանում է։ Համոս Սահյանը շատ գեղեցիկ բանաստեղծություն ունի գրված, կարծեմ հավատացյալներս այս դիրքը բռնենք, շատ լավ կլինի շատ հարցերում, ասում է, նեղվում եմ, խփում են կրծքիս, ես գոհ եմ, իրենք են դժգոհ, ներում եմ, նստում են գլխիս, ես գոհ եմ, իրենք են դժգոհ, առնում են ու հետ չեն տալիս, ես գոհ եմ, ասեք, իրենք են դժգոհ, մեռնում եմ, երբ ուշ են գալիս, ես զոհ եմ, իրենք են դժգոհ, հետաքրքիր է, չէ, տեղերը փոխված է, ժողովուրդն ասում է, սելը ճռալու տեղը սելվորն է ճռում, սելի ակեր ընկելա, ծանր, բարձրացնում է, պետք է ճռա սելվորը, ճռտու ինչ ես ճռում, բեռը սելի վրա, ճիշտ կարծես հաճախ հավատքի կյանքում էլ նույն վիճակն է լինում, մի անգամ մի թրչուն, դժգոհ իր վիճակից, վայրի մի թրչուն, եկավ նայեց հավերին, որ տերը ելել էր և առատ կեր էր տալիս, նստեց ծառի վրա, տրտնջած, դժգոհեց, էս ինչ կյանքա, որ ես եմ ապրում, այ կյանքը էս հավերինն է, քնում են, հելնում են, ճաշը կա, ջուրը կա, տակ տեղը կա, անձրև, արև, էս ինչ կյանքա, ես ինչու եմ դժբախտ ծնվել, այսպես մի շաբաթ մտածում էր, մի օր էլ տեսավ, որ հավերի տերը փոխված շորերով, դանակը ձեռքը մտավ հավանոց, ես ինչ հաշիվա, տեսավ, որ հավերին հերթով սկսեց մորթել, որտև ժամանակն էր, որ միսը պիտի արդեն մթերեր, այդ ժամանակ ասես, չէ, փառք ես Տեր Աստված, լավա, որ ես մի քիչ նեղություն ունեմ, այդ ճոխությունը չունեմ, բայց գոնե այս վիճակին չեմ արժանանա, այնպես որ երբեք մի դրդնջացեք և մի դժգոհեք, մարդիկ էլ կան, որ կարող ես սրտով գոհ են, բայց իրենց արտահայտված ձևը գոհ չի, մի ընկեր, մի տղա մեկին ասեց, ախպեր ջան, ասեց, որ խոսում եմ հետդ, ինչ ես մունատ գալիս, մունատը գիտեք ինչ է, դիմացին ասեց, ով է մունատ գալի, ասեց, իմ խոսալու ձևն է, ես այդպես եմ խոսում. Մարդիկ կան, որոնք արտահայտվելու ձևի մեջ դժվարություն ունեն, բայց փառք Աստծո, Աստված ոչ մեր ակցենտին անայում, ոչ մեր լեզվին անայում, Աստված որտեղ անայում, ասեք, սրտի խորքում. Եկեք այսօր լիաթոք ասենք, շնորհակալ եմ Տեր, որ ինձ կյանք ես տվել, փրկել ես ինձ, հաղթանակ ես տվել մեղքի, դժոխքի և մահվան նկատմամբ,
շնորհակալ եմ, որ ինձ եկեղեցի քույրեր եղբայրներ ես տվել, շնորհակալ եմ ովտեր, որ կամ այն ինչ որ եմ, եւ փառք ես Տեր, որ սպասում ես ինձ հավիտենական հարսանիքի մեջ ընդունելու։ Այսքանի համար արժի գոհանանք։ Մեր քույրերից մեկը կար մեծահասակ, ասում էի, լավ բան որ պատմում էր, ասում էի, փառք Աստծո, ասում էր, մի փառք, ասում էի, չէ, շատ, շատ փառքեր, Տեր օրհնի ամենքիդ, ամեն։